պահանջը, հա, ինչու եք այսօր այստեղ, ինչ եք պահանջում։ Մեկ շաբաթ է չեք աշխատում եւ դեռ հայտնի չի երբ կվերադառնաք աշխատանքի։ Իմ պահանջը դա է, որ աշխատենք մենք, ասես տունը նստելով բան դուրս չի գա։ Մենք վերցրել ենք վարկեր, պարկեր, պետք է փակենք, ոնց կարող ենք դա փակել։ Բացի վարկերը, տան համար բանա, հաց առնենք, գումար չկա, որ արդեն յոլա գնանք։ Ստիպված ենք եկել, որ խնդրում եմ ես, որ բոլոր ղեկավարությանը այս հարցին լուծում տան։ Ու եւ այդ ես ցանկանում եմ տիկին Ռոզային առողջություն, լիքը առողջություն, պարոն Ծառուկյանն էլ շուտ պրծնի գա։ Մեր ես այսքան բան եմ ուզում, որ մենք աշխատենք, գանք բոլորս միանանք, իրար հետ աշխատենք, տեսնենք ինչ ա լինելու վերջը։ Այսպես տանը նստելով ոչ մի բան չի լինի, ոչ մի բան։ Կարևորը որ գանք աշխատենք վաղվանից։ Ես խնդրում եմ օրենքին, օրենքի մարդկանց, պետականության, վաղվանից գանք մենք աշխատենք բոլորս միասին։ Իմ խնդրանքը դա է, այսքան բան։ Ես շատ եմ խնդրում բոլորից, ղեկավարներ ջան, բոլոր ղեկավարների, որ իմ ձի լսեն, գան բացեն, վաղվանից գանք աշխատեն եւ մեր խորին շնորհակալությունը կհայտնենք մեր ղեկավարությանը բոլորի կողմից։ Լսեք մենակ, էլի հետո վրա մի գցեք։ Խնդրում եմ այսօր այդ դռները որ փակել են, փականագո փակել են, քննչական բաժնից էլ թող գան, ներկայանան ստե, որ կարողանանք իրանց էլ բացատրենք ինչն է վիճակը մեր։ Վախի մարդ չկա քննչական վիճակից, որ փակել են, գնացել են, թող իրանք էլ գան, գան մասնակցեն, մենք էլ ասենք ամեն ինչ ինչ որ պետք է։ Որ չաշխատեք, ինչպես եք ապրելու, այլ տեղից եկամուտ ունեք։ Ոչ, ոչ մի տեղից եկամուտ չունենք, ոչ մի տեղից եկամուտ չունենք, ոչ մի բան չունենք։ Այս ես դե աշխատել եմ, պարոն Ծառուկյանի մոտ եմ աշխատել, բացի դա պարոն Ծառուկյանը ամեն տեղ էլ իր լավությունն անում է, մարդկանց նայում է։ Այնպես մարդ չկա, որ Ծառուկյանին շուտ ազատվի, գա մեզի հասնի, եւ տիկին Ռոզային, եւ իր բոլոր ընտանիքներին համբերություն։ Ես էլ եմ ձեր պես այս տունը նստած, տանը նստած սպասում եմ այդ օրվան այդ լավ օրեր, լուրերին։ Ամեն առավոտ ելնում եմ, օրհնում եմ իրիկունը, օրհնում եմ ցերեկը, օրհնում եմ մեր գործերին հաջողություն լինի բոլորիդ էլ հետը։ Խնդրում եմ օրինական մարմիններից հիմա ներկայանան ստեղ, ներկայանան, թող տեսնեն մեր վիճակը։